Variable-ը մենք այսօր կխոսենք ֆունկցիոնալ ծրագրավորման կամ անգլերեն functional programming-ի մասին, որը ծրագրավորման մի պարադիգմա է կամ մոտեցում, ըստ որի մենք ծրագրերը պետք է համապատասխանեն որոշակի օրենքների։ Այդ օրենքների մասին մենք կխոսենք այսօր։ Առաջին կոնցեպտը, որը ցնկում եմ ներկայացնել, դա immutable data-ի կոնցեպտն է։ Immutable data-ն նշանակում է ոչ մուտացող կամ ոչ փոփոխվող data։ Այսինքն, մեր ծրագրերում օրենքը այսպեսին է, որ մենք պետք է ունենք միայն ոչ փոփոխվող data, դրանց հետ պետք է աշխատենք։ Ուրեմն JavaScript-ի data type-երը բաժանում են երկու մասի, դրանք primitive data type-երն եւ reference data type-երն են։ Primitive data type-երի օրինակ data type-երն են number, string, boolean, undefined եւ null data type-երը, որոնք immutable-ս արգելու համար մեզ պետք է ընդհանրապես հայտարարել դրանք constant տեսքով, այսինքն գրել const փոփոխականի անունը, ապա փոփոխականի արժեքը։ Եվ հետո եթե մենք փորձենք այդ փոփոխականին վերագրել մեկ այլ արժեք, եւ աշխատեսնենք, մենք կտեսնենք error, որն ասում է, որ մեկը sign ենք անում, այսինքն վերագրում ենք constant փոփոխականի նոր արժեք, որը մեր մոտ չի թույլատրվում։ Այս նույնը արդեն կատարվում է string-երի եւ muse data type-երի հետ։ Իսկ rain-ը եւ object-ները մի փոքր ուրիշով են աշխատում, որովհետեւ դրանք primitive data type-ն այլ համարվում են reference data type-եր։ Եթե մենք այդ array-ն constant array-ի համասարը մեկ ստորակետ 2-3, մենք այս array-ը փոփոխել, ինչը որովհետեւ JavaScript-ում ստեղծելով այս array փոփոխականը, մենք ստեղծում ենք հղում, որը հղում է կատարում այս array-ն, այսինքն մենք պետք է կարողանանք constant, այսինքն չփոփոխել հղումը, սակայն այն ինչի վրա հղումը կատարվում է, դա կարող է փոխվել։ Օրինակ, եթե ես array-ի մեջ կա push անեմ որևէ նոր անդամ, օրինակ 4-ը, ապա console-ում տպեմ մեր array-ն, մենք կտեսնենք 1 2 3 4, որովհետև մենք կարողացել ենք այդ հղումը, հղում կատարած array-ը փոխել։ Այս ամենից խուսափելու համար, եթե մենք ցանկանում ենք որևէ գործողություններ այս array-ի հետ, սակայն պահպանել ֆունկցիոնալ ծրագրավորման օրենքները, մենք ուղղակի պետք է հայտարարենք նոր array, եւ այդ array-ին concat անենք, կամ որ հայերեն կլինի concat, անգլերեն concatenate, իսկ հայերեն կփոխենք, կլինի array concat 4, ապա եկեք console-ում տպենք առաջին array-ը, իսկ հետո նաև երկրորդ array-ը։ Աշխատեցնենք սա, կտեսնենք, որ առաջին array-ը մնացել է անփոփոխ, իսկ երկրորդ array-ը արդեն առաջին վրա ավելացրել է, այսինքն կցրել է 4-ը։ Մի քանի այլ ֆունկցիաներ եւս կան concat-ի նման աշխատող, սակայն դրանք ֆունկցիոնալ ծրագրավորման higher order ֆունկցիաներն են, որոնց մասին մենք կխոսենք մյուս վիդեոներում։ Հիմա եկեք օբյեկտի համար նայենք, թե ինչ կարող ենք անել։ Ուրեմն մենք ունենք ինչ-որ object, որը իր մեջ պարունակում է օրինակ name, name-ը եկեք գրենք։ Գրենք full այստեղ։ Եվ եթե մենք ցանկանում ենք օրինակ փոխել անունը եւ այն դարձնել bar, մենք մտնում ենք կստացվի, եկեք գրենք object-ը, աշխատեցնենք, կտեսնենք, որ այն ամբողջովին փոխվեց։ Այս ամենից հուսափելու համար մենք ամի ֆունկցիա, որը կոչվում է object assign, եկեք հիմա դարենք մեկ այլ object, որի կաշխատեցնենք այս object assign ֆունկցիան։ Ուրեմն այն ստանում է որպես առաջին արգումենտ դա դար օբյեկտ, որի վրա մենք կառուցելու ենք այդ օբյեկտը, հետո տալիս ենք այն օբյեկտը, որը որ ցանկանում ենք փոխել, այսինքն այս օբյեկտ առաջին օբյեկտը մեր դեպքում, ապա մեր փոփոխվող օբյեկտ property, այսինքն մենք ցանկանում ենք name դարձնել այստեղ bar, սոցիալների մեջ գրանք, եւ հիմա console-ում եկեք տպենք եւ առաջին object-ը եւ երկրորդ։ Սա
աշխատեցնենք, կտեսնենք, որ առաջին օբյեկտը, այսինքն մեր նախնական օբյեկտը մնացել է անփոփոխ, իսկ երկրորդը դարձել է կարծես առաջինի նմանակը, բայց արդեն մեր ցանկացած եւ փոփոխած անունով։ Իսկ հիմա եկեք մի փոքր խնդիր տեսնենք։ Մեր խնդիրը հետեւյալն է, մենք ունենք array books, որտեղ կան մի քանի գրքերի օրինակներ, մենք պետք է այդ array անդամները հերթականությամբ տպենք մեր console-ում։ Օրինակ, առաջին բանը, որ կասեմ ծրագրավորի մտքով, դա for loop, for tuple գրելն է։ Ես էս գրել եմ, մի քիչ կոմոդից է անեմ։ Իսկ սա կոմոդ անեմ, որպեսզի չխանգարեմ ես։ Ուրեմն, ինչ է անում for, for աշխատում է մեզ մոտ, for-ը ստեղծում է մի i փոփոխական, որը ամեն իտերացիայի, այսինքն ամեն քայլին նրան գումարվում է 1-1-ով ավելանում է, քանի դեռ այն չի հասել մեր books array-ի երկարությանը, եւ ամեն իտերացիայի console-ն տպում է այդ books array-ի այերորդ անդամը։ Ինչն է խնդիրը այս ամենի հետ, նախ այն, որ այն չի համապատասխանում ֆունկցիոնալ օրենքներին, ինչու, որովհետեւ մենք ունենք i փոփոխական, որը ամեն քայլին մեծանում է 1-ով, քայլը մեծանում է 1-ով։ Երկրորդ խնդիրը այն է, որ շատ հաճախ սխալություն են լինում փոքրիկ կախված այս երկրորդ արգումենտի հետ, այսինքն թե երբ պետք է կանգնի մեր իտերացիան, եւ երրորդը այն է, որ եթե մենք ունենանք մեծ խնդիրներ, ինչ որ մենք ունենանք շատ երկար ցիկլ, այսինքն երկար գրվող եւ դժվար գրվող ցիկլ։ Սա եկե կոմենտի նշմարից բաղեմ, եւ երկրորդ մոտեցումը կլինի արդեն ռեկուրսիվ ֆունկցիա գրելը, որը համապատասխանում է ֆունկցիոնալ օրենքներին, սակայն թե ինչ-որ ձևի դրանց մասին նույնպես կխոսեմ։ Եկեք հիմա ասամանքն եմ նորից աշխատեցնեմ, տեսնենք, որ մեր ռեկուրսիվ ֆունկցիան նույնպես տպում է ամեն անդամը հերթականությամբ, ինչպես է այն աշխատում, այն ստանում է ինդեքս եւ array-ը, եւ քանի դեռ ինդեքսը փոքր է array-ի երկարությունից, մենք կոնսոլում տպում ենք այդ array-ի ինդեքսերորդ անդամը, եւ ապա նորից կանչում ենք մեր ֆունկցիան ռեկուրսիվ index +1 եւ array-ի համար։ Ուրեմն ինչն է խնդիրը այս ամենի հետ, նախան շատ երկար է գնում, շատ դժվար է բացատրելը եւ շատ դժվար է հասկանալը սկսնակների համար։ Բանավանդ, եւ մեկ այլ խնդիր ունենք, որոշակի սխալների դեպքում, եթե ինչ-որ սինտաքսներին սխալանանք, մենք կարող ենք մեր stack-ի, այսինքն մեր հիշողության չափսը overflow անել, stack overflow, այսինքն մեր stack-ը հիշողություն ունի որոշակի չափ, որը ռեկուրսիան սխալներով դեպքում կարող է լսվել եւ մեր կոդը ամբողջովին սխալ կսկսի աշխատել։ Օրինակի համար եկեք այս ձևակերպը գծերը անենք, if-ի կողքին եւ նոր աշխատեցնենք, կտեսնենք, որ մենք ունենում range error, այլ maximum cost access exceeded, որը նշանակում է, որ մեր stack-ը լսվել է, ինչը, որովհետեւ այս փակագծերը ունելու դեպքում if-ը միայն կկատարի այս ասակը կատարի եւ անընդհատ նա կստուգի if index-ը քանի որ փոքր array-ն է, իսկ անի սա կարակ դեպքում արդեն նա կշարունակի index-ը անդադար մեծացնել եւ եթե կանք շարունակեն, այսինքն նա կանք առնելու ինչ որ տեղ չի ունենա, այդ պատճառով մեր stack-ի չափսը կլցվի։ Իսկ ինչպես կարող ենք այս ամենից մենք խուսափել, կտեսնենք մեր հաջորդ ֆունկցիան վիդեոներում, որտեղ մենք խոսենք high order ֆունկցիաների մասին։ Շնորհակալություն դիտելու համար, այսօր այս կանա հաջողություն։